Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, Երկիր մեդիայի եթերում կրկին երկրի հարցը հաղորդաշարն է, այսօր իմ հյուրը Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանն է։ Բարի ձեզ, պարոն Թևանյան։ Չեմ կարող առաջին հարցս չնվիրել կամ չտալ ձեզ կապված Բարգավաճ Հայաստանի հետ միասնական բլոկով առաջիկա ընտրություններին մասնակցելու վերաբերյալ։ Դա քաղաքական հաշվարկի արդյունք է, թե դա եւ մեսեջը հանրությանը, որ պետք է միասնականություն ցուցաբերել, որպեսզի փոխել այս իշխանությունը եւ նաեւ այո, քաղաքական տեխնոլոգիական տեսակետից մեր էլեկտորատները տարբեր են եւ դրանց միավորումը կարող է սիներգիայի էֆեկտ առաջացնել եւ մենք դրա համար գնացել ենք այդ միավորմանը, բացի այդ Ծառուկյանի հետ մեր համագործակցությունը երկար տարիների փորձ ունի հայտնի է եւ այսպես նորույթ չէ դա, որ մենք կարող ենք իրար հետ միասնաբար գնալ ընտրությունների։ Մենք նաև սրանով կոչ ենք անում մյուս ուժերին, որպեսզի իրենք էլ գնան խոշորացումների եւ ձայները չփոշիացնելու տարբերակով առաջ շարժվեն, որովհետեւ այս ընտրությունները շատ կարեւոր ճակատագրական նշանակություն են ունենալու եւ ամեն մի քվեն ոսկու արժեք է ունենալու, այսպես ասած, եւ եթե մենք փոփոխության չենթարկենք այն քաղաքականությունը, որը այսօր վարվում է ըստ էության թուրք-ադրբեջանական օրակարգ իրականացնողի կողմից, ապա մենք ի վերջո կարող ենք Արցախի օրն ընկնել։ Մարդիկ շատերը մտածում են, որ դե երևի Արցախը չճանաչված պետություն էր կամ, չգիտեմ, այսպես վիճահարույց տարածք էր, դրա համար այդպես եղավ, եւ Հայաստանի հետ դա չի լինի, որովհետեւ Հայաստանը ճանաչված պետություն է ՄԱԿ-ի կողմից եւ այլն, բայց այսօր մենք տեսնում ենք, թե ՄԱԿ-ում ինչ է կատարվում, որպես այդպիսի միջազգային հարաբերություններ այլևս փլուզված են, նախկին աշխարհը չկա, որը ձևավորվել էր երկրորդ աշխարհամարտից հետո եւ ինչ-որ խաղաղ էր պահպանվել, նույնիսկ սովետական միության փլուզումը չբերեց այդ կարգի փլուզման, ուղղակի բերեց մեկ պետության կողմից հեգեմոնիայի ամբողջ աշխարհում, բայց այդուհանդերձ միջազգային իրավունքի նորմերը պահպանվում են։ Իսկ հիմա ջունգլիների օրենքի առավել եւս եթե Հայաստանը հայ-ադրբեջանական հարաբերություններում չունի միջնորդ երաշխավոր, այդ դեպքում մենք անդադ զիջումների ենք գնալու, այսինքն վերադառնալով ձեր ասած միավորման գաղափարին, մենք կարծում ենք, որ միավորումները հնարավորություն են տալու քաղաքական փոփոխության հասնել եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ փոփոխությունը լինի։ Մինչ միավորման տվյալ դեպքում ձեր երկու քաղաքական ուժերի միավորման նյուանսներին անցնելը, ես ուզում եմ մի ընդհանուր, բայց նույն համատեքստում հարց ձեր հետ քննարկել։ Այո, ճիշտ է եւ արդարացված է, նույնիսկ վերջին ամիսների կարելի ասել, նույնիսկ տարվա լավ, այսպես ասեմ, Գյումրիի եւ Էջմիածնի փորձը ցույց տվեց, որ այդ կոնստրուկցիան աշխատում է լավ կամ վատ արդյունքներով, բայց այնուամենայնիվ աշխատում է։ Հիմա հարցս ինչի վերաբերյալ է։ Կարող են գտնվել էլի քաղաքական ուժեր, որոնք կարծում են, թե իրենք չեն հավաքի համապատասխան անցողիկ քվե եւ պատրաստ են միանալու մեծ միավորումներին, բայց մեծ միավորումների կողմից կա ընկալում, որ այսպես ճակերտավոր ասած կլանեն այդ կարող, բայց փոքր ուժերին, որպեսզի նրանց ձայնն էլ չփոշիանան։ Այսինքն հակառակ կողմից կա։ Ես մեր մասով կարող եմ ասել, վերջացել Մայր Հայաստանի համաժողովի ժամանակ, որը օրերս էր տեղ ունեցել, երբ որ մենք հայտարարեցինք նաև միասնականության մասին, մենք ասացինք, որ մենք բաց դռների քաղաքականություն ենք վարում։ Այսինքն կան ուժեր, ովքեր որ իրենք կուզենան միավորվել, բայց այսպես ասած կլանող չկա, եւ դա սխալ է, եւ մյուս կողմից է կային ուժեր, որոնք կլանելու հնարավորություն ունեն, բայց չեն ուզում կլանել, որը նույնպես մենք սխալ ենք համարում։ Այսինքն մենք կարծում ենք, որ պետք է այնպես անել, որպեսզի բոլորը իհարկե ողջամիտ հավակնությունների շրջանակներում դրսևորվելու հնարավորություն ունենան։ Այսինքն չի կարելի մարդկանց ասել, գիտեք, ինչ ձեր արած լավագույն գործը կլինի այն, որ դուք գնաք եւ չմասնակցեք ընտրություններին, որպեսզի չփոշիացնենք, բայց այդ մարդկանց ինչ որ պոտենցիալ կա, բայց այդ պոտենցիալը ինչ անել։ Ուրեմն պետքա ճիշտ բանաձև գտնել, որպեսզի մի կողմից ավելնորդ ամբիցիաներ չլինեն, մյուս կողմից էլ ավելնորդ այսպես վերամբարձ եւ ինքնահավան գոռոզ մոտեցում չլինի, որպեսզի բոլորը կարողանան ինտեգրվել իրար հետ։ Եվ կոնկրետ մեր միավորումը մենք ինչու ենք ասում, մենք ծրագրին ենք միանում, այսինքն եւ միանում ենք մերը բերելով նաեւ հարստացնելով այդ ամեն ինչը, որպեսզի մարդիկ տեսնեն, որ այստեղ ոչ թե ինչ-որ կուսակցության
այսպես սեփական դեմքի փրկության կամ սուբյեկտայնության խնդիր կա, այլ վերկուսակցական ավելի ճիշտ մոտեցում կա, ուղղակի կուսակցություն այն գործիքն է, որով դու պետք է մասնակցես ընտրություններին, օրենսդրությունն է դա պահանջում։ Եթե օրենսդրությունը պահանջեր, որ կարող էին ենթադրեն քաղաքացիների միավորումները մասնակցել, բնականաբար այդ կուսակցությունների կարիքը չէր լինի, բայց պրոֆեսիոնալ քաղաքական գործունեությունը ենթադրում է, որ պետք է լինի կուսակցություն, ինչպես որ բիզնեսում դու չես կարող անընդհատ ձգտել խոշոր հաջողությունների եւ մնալ անհատ ձեռներեց։ Դու պետք է բաժնետիրական ընկերություն կազմես, ինչ-որ ընկերություն ստեղծես։ Հիմա նույնը այստեղ է, այսինքն այստեղ մենք այո կողմ ենք, որպեսզի բոլոր ուժերը մաքսիմալ ներգրավվեն, որպեսզի մենք հաջող արդյունք ստանանք։ Եվ դրանով միտված է մեր քայլերը։ Շատ լավ։ Քանի դեռ նախընտրական քարոզարշավ չէ, այս պահին ուղղակի ժամանակավրեպ եմ համարում քննարկել ծրագիր կամ ծրագրի որևէ դրույթ, եթե իհարկե դուք չունեք կամ չեք կարող առաջարկել այս պահին մի այնպիսի բան, որը know-how է ու պետք է անպայման արվի, բայց այնուամենայնիվ չի ստացվի արդյոք, որ այդ էլի ճակերտավոր ասած կլանման process-ը արհեստական միավորումներ ստեղծի, որը հետագայում կարող է օրենսդիր գործունեության ընթացքում, երկրի կառավարման ընթացքում շեղումներ կամ խզումներ տալ, թե դա կօգնի ավելի, այսպես ասենք, ուշադիր լինել հետագայում գործունեությանը ու պատասխանատվությանը։ Տեսեք, իդեալական տարբերակներ բնության մեջ որպես կանոն չեն լինում, միշտ լինում է կոմպրոմիս եւ այդ առումով ես կարծում եմ, որ մոտարկումը արդեն բերում է որոշակի արդյունքների։ Ինչա բերում է ծրագրերին, մեր մոտ կա եւ մեգա նախագծեր, եւ միկրո նախագծեր, եւ մեր ծրագիրը տարբերվելու է ֆունդամենտալ այսօրվա իշխանության ծրագրից նրանով, որ մենք երաշխավորված խաղաղության կոնցեպտ ենք առաջարկում եւ մենք ներառական տնտեսական զարգացման մոտեցում ենք առաջարկում, օրինակ մենք չենք գտնում, որ համախառն ներքին արդյունքի աճի պայմաններում պետք է օգտվեն միայն բանկերը, շահումով խաղեր կազմակերպողները եւ ռեէքսպորտով զբաղվողները։ Այս երեք ոլորտն են իրականում շահել այս վերջին 5 տարվա ընթացքում, երբ որ թմկահարվում է, որ համախառն ներքին արդյունքը 2 անգամ աճել է, աճել են այս ոլորտների շահույթները։ Եթե նայում ենք նույնիսկ ամենաշատ հարկ վճարող ցուցակը, այդ նշանակում է, որ ներառականություն չկա։ Մենք տեսնում ենք, որ ամեն 5-րդը պաշտոնապես աղքատ է Հայաստանում, բայց իրականում աղքատների թիվը շատ ավելի շատ է, կեսից ավելին է, այսինքն աշխատավարձ ստացող աղքատներ էլ կան։ Այդ առումով մենք առաջարկներ ունենք Մայր Հայաստանի մոտեցումն այն է, որ օրինակ տարեկան մինչև 60 միլիոն դրամ շրջանառություն ունեցող միկրոբիզնեսները պետք է ազատվեն շրջանառության հարկից տարեկան մինչև 60, բայց անպայման ՀԴՄ խփելով եւ այլն, որովհետեւ մենք այդ շրջանառությունը ֆիքսենք։ 60-ից մինչև 180 միլիոն դրամ շրջանառություն ունեցողները պետք է հարկվեն 1%-ով, իսկ 180 միլիոն դրամից ավել շրջանառություն ունեցողները արդեն տեղափոխվել են ավելացված արժեքի հարկի եւ շահութարկի ոլորտ, բայց ի համեմատ Վրաստանի մենք առաջացնում ենք իջեցնել ավելացված արժեքի եւ շահութարկի տոկոսները։ Հասկանալի։ 17-16% դարձնելով, այսինքն մենք ի համեմատ Վրաստանի ուզում ենք ավելի ցածր տոկոսադրույք սահմանել, որովհետեւ Վրաստանը որոշակի մրցակցային առավելություն ունի, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ հայկական դաշտում դա լինի։ Այսինքն սա էլ է օրինակ know-how, այս մոտեցումը։ Նաև մենք առաջարկում ենք ներմուծել հաստատագրված վճարի ինստիտուտը, որը այսպես աղճատված է։ Այս իշխանությունները փոքր միջին բիզնեսի դեմ բավական լուրջ հարձակում են գործել, ավելացրել են այդ շրջանառության հարկը։ Մենք հակառակն ենք ուզում ապավել, որովհետև այդտեղ իրենց վճարած գումարների չափը բյուջեի համար այդքան մեծ թիվ չէ, բայց իրենց համար կոնկրետ խնդիր է, եթե փոքր բիզնեսը փակվում է, հետո էլ բացվելու հնարավորություն չի ունենալու։ Մյուսը դրամավարկային քաղաքականությանն է վերաբերում, երբ որ մենք առաջարկում ենք այնպիսի դրամավարկային քաղաքականություն, որի պայմաններում վարկային տոկոսադրույքները քիչն են։ Իսկ դրա հնարավորությունները կան, եթե համապատասխան քաղաքականություն որդեգրվի։ Մյուս մոտեցումը նախագծերի վերաբերում է կոնկրետ Երևան քաղաքին, կոնկրետ Գյումրիի հետ կապված առաջարկներ։ Այո, ուզում եմ հարցնել Գյումրիի ձեր առաջարկած ծրագիրը ազատ քաղաքի ազատ տնտեսական գոտու։ Տեսեք, իրանք իշխանությունները ընթացք չեն տվել բնականաբար տենց էլ լինել երևի, բայց ավականին որոշում ընդունել է ազատ տնտեսական գոտու հետ կապված, եւ մեր ծրագիրը ազատ տնտեսական գոտու հետ կապված ուժի մեջ է, այնպես որ իշխանափոխությունից հետո մենք դա անպայման կյանքի ենք կոչելու եւ այնտեղ մեր տված խոստումները, որ 15000 աշխատատեղ դա հաշվարկի վրա հիմնված է, որովհետեւ
այդ ներդրողները այդպիսի ցուցանիշներ են ապահովելու կոնկրետ ռուսական կողմի, կոնկրետ չինական կողմի այդ կա պայմանավորվածություն Ռուսաստանից պաշտոնապես հայտարարություն է հնչել, որ իրենք Յուրիում պատրաստ են ներդրումներ անել եւ ընտրությունների ժամանակ էլ դա ասեցին ազատտնտեսական գոտու ուղղակի հասկանալ է, որ այս իշխանության պարագայում դա հնարավոր չէ իրենց դեպքում Հատկապես ռուսական թևի հետ։ Հա, սա է մոտեցումները մենք եւ քաղաքային տրանսպորտի գնի հետ կապված առաջարկ ունենք, որ պետք է վերադարձնել 100 դրամի։ Մենք թոշակառուների հետ կապված ունենք առաջարկներ եւ կարծում ենք, որ պետությունը պետք է քայլեր ձեռնարկի կոնկրետ նվազագույն թոշակի չափը նվազագույն սպառողական զամբյուղին հավասարեցնելու եւ հետագայում յուրաքանչյուր տարի առաջնային սպառման ապրանքների ոչ թե ընդհանուր, այլ առաջնային սպառման ապրանքների գների ինֆլյացիայի չափը հաշվելով այդ չափով նաև ամեն տարի ինդեքսացիայի ենթարկի, այսինքն բարձրացնի թոշակները, մոտավորապես 500,000-480,000 մարդու է դա վերաբերում։ Այդ դրա հնարավորությունները կստեղծվեն այն դեպքում, երբ որ մենք բիզնեսին շնչելու հնարավորություն տանք եւ ամենակարևորը, երբ որ մենք առաջարկ Հայաստան ծրագրի շրջանակներում դիտարկում ենք մեգա նախագծերը, ես տեղեկացնեմ, թե ինչ անում Չինաստանը, օրինակ Վրաստանում եւ նույն Ադրբեջանում։ Զարգացնում է ենթակառուցվածքները։ Չինաստանը որոշում է կայացրել հատկապես մետաքսի գոտում, այսինքն մեկ ճանապարհ, մեկ գոտի այդ ծրագիրը եւ մետաքսի ճանապարհը հյուսիս-հարավը, արևելք-արևմուտքը Չինաստանը շահագրգռված է դրանում եւ նույն Վրաստանում Անակլային նավահանգստի մեջ իրենք ամբողջական ներդրումներ են արել եւ հսկայական ներդրումներ են արել, ինչը չի անում Հայաստանը, որովհետեւ Հայաստանի իշխանությունը ամբողջությամբ կախված է արտաքին միջամտությունից, իսկ արտաքին այն խաղացողները, որից նա կախված, այդքան է շահագրգռված չեն, որ Չինաստանը այստեղ ներդրումներ անի։ Մասնավորապես տեսեք Միացյալ Նահանգների եւ Վրաստանի միջև հարաբերությունները նաեւ լարվածություն կա հենց Անակլիայի պատճառով։ Իրենք ասում են չինական ներդրումները պետքա դուրս բերեք, վրացիները դիմադրում են, վրացիները ուզում են բալանսավորել, դիվերսիֆիկացնել իրենց քաղաքականությունը, չդառնալ հակառուսական մանրադրամ եւ զարգացնել տնտեսությունը եւ այդ առումով իրենք հաջողում են եւ կոռուպցիայի ինդեքսով են ավելի լավ վիճակում գտնվում վրացիները մեր համեմատ այդ որ խոսում են ժողովրդավարության բաստիոն Վրաստանի դեմ էլ նույն արևմուտքը քայլերը կիրառում բայց կոռուպցիայի առումով մենք ավելի հետ ենք պաշտոնապես Transparency International-ի կոռուպցիայի ընկալման այդ ինդեքսը եթե դիտարկենք մենք ավելի մոտ 10%-ով ավելի վատ վիճակում ենք այսպես ասած։ Բայց ֆոն դեր Լայենին հարցնեք, մենք աշխարհի գագաթին ենք։ Չէ, հա, բայց ֆոն դեր Լայենը Ուրսուլան գնում է Բաքու եւ ասում է, որ իրանք են մեր ռազմավարական գործընկերները, որովհետեւ նավթ, գազ եւ այլն այդ ամեն ինչը կա։ Տնտեսական աճի առումով անցած տարվա համեմատ Վրաստանը 50%-ով ավելի մեծ տնտեսական աճ է ապահովել ի համեմատ Հայաստանի։ Ինչ եմ ուզում ասել, որ ներդրումները, երբ որ իրենք Միացյալ Էմիրություններից, Չինաստանից եւ այլնից բերում են, իրենք զարգացնում են իրենց ենթակառուցվածքները, նրանք ովքեր մեր քաղաքացիներից մեկնում են Վրաստան, կարող են տեսնել, թե ինչ ճանապարհներ են կառուցվում դեպի Բաթում, ինչպիսի ուրեմն թունելներ եւ այլն, այդ ամեն ինչը կառուցվել է նաեւ չինական մասնակցությամբ բնականաբար։ Այսինքն նույնը կարելի է Հայաստանում անել եւ այդ մեր առաջարկած մեգա նախագծերը, որոնք վերաբերում են հյուսիս-հարավին, արևելք-արևմուտքին, բացարձակապես կապ չունեն այն խեղաթյուրման հետ, որը ներկայացնում է այսօրվա իշխանությունը, երբ որ ասում է մենք խաղացան խաչմերուկ եւ այլն սուտ են ասում ընդ որում Ալիևը ջուր լցրեց այս իշխանության քարոզության վրա Մյունխենում հայտարարելով որ այդ խաղացան խաչմերուկը գոյություն չունի գնացեք Բայդենից ստացեք Այս Ամերիկայի հետ դա կապ հա այս Ամերիկայի հետ կապ չունի տրիպն էլ դա Զանգեզուրի միջանցքն է վերջ սա է իրենց ուզածը սա էլ ստացել են ես ուզում եի ձեզ ընդհատել ու ասել եթե ինչու որովհետեւ երբ նախընտրական շրջանում կամ ընդհանրապես քաղաքական ուժերը ինչ որ ծրագրեր են առաջարկում, այդ ամեն ինչը իրագործելու համար պետք է իշխանություն։ Իշխանությունը փոխելու համար ընտրություններն են, եթե երկրի իշխանությունները պատրաստ են ազնիվ պայքարի։ Դուք այսօր Փաշինյանի իշխանությունից քաղաքացիական պայմանագրից ազնիվ պայքար ակնկալում եք։ Տեսեք ազնիվ պայքար իհարկե արդեն իսկ չկա, որովհետև կալանավորված է ապօրինաբար Սամվել Կարապետյանը, նույն հայ առաքելական եկեղեցու հարգարժան հոգևորականների եւ կաթողիկոսի դեմ այդ քրեական հետապնդումները, որ իրականացնում են, դա էլ ընդհանուր մթնոլորտի վրա ասում է, դա էլ է ապօրինություն եւ դա էլ է թելադրված դրսից, կոնկրետ Փաշազադեի հրահանգով է եկեղեցու դեմ պայքարը ապօրինություններ արդեն կան, որ ամբողջ քաղաքական ընդդիմադիր դաշտի դեմ քրեական հետապնդումներ են իրականացվում, լրագրողներ են կալանավորվում, քաղբանտարկյալներ կան
եւ այլն եւ այլն։ Այս առումով ազնիվ պայքար արդեն իսկ չկա, բայց ուրիշ գործիքակազմ մենք այս պահին չենք տեսնում, իհարկե չբացառելով դրանց կիրառումը, բայց այս պահին ընտրական գործընթացը շատ հարմար առիթ է, որպեսզի փոփոխությունների գնանք։ Շատերը մտածում են, որ դա հնարավոր չէ եւ այլն, այդ հիասթափության, հուսահատության գիրկն են ընկնում, բայց ես ասեմ շատ ավելի վատ վիճակ էր Վրաստանում։ Իշխանություններից եկող, այսպես ասենք։ Բայց իրենց ներվը եթե նայեք, էս որ ասում են Գյումրի երկուս չի լինելու եւ այլն, այդ միավորումների դեմ եւ այլն, օլիգարխիա նախկին, տենց ինչ-որ բառեր, որ օգտագործում են, դա ցույց են տալիս իրենց մտավախությունը, եւ այս առումով տեսեք Վրաստանում շատ ավելի վատ վիճակ էր Սաակաշվիլու ժամանակ, խայտարակ քանակի հետապնդումներ, սեփականության վերաբաշխում, ապօրինություններ, հանցագործություններ Սաակաշվիլու ռեժիմի կողմից, բայց հետո արտաքին ազդեցություն երկրի կառավարման եւ աջակցություն, իսկ աշխատավարձ էին տալիս։ Ուղիղ աջակցություն։ Սրանց չեն աջակցում, սրանց օգտագործում են, տարբերություն կա։ Սաակաշվիլուն աջակցում էին։ Սրան օգտագործում են։ Սրանք տարբեր բաներ են։ Հիմա այս օգտագործվողին, եթե մենք համեմատում ենք Սաակաշվիլու հետ, ապա տեսնում ենք, որ այնտեղ ավելի բարդ էր ակնկալելը փոփոխություն, բայց Իվանիշվիլի հաջողվեց դա իրականացնել։ Եվ Վրաստանը դուրս եկավ այդ մանրադրամ դառնալու քաղաքականության ճիրաններից։ Տեսեք, Զելենսկին մանրադրամ սարքեց Ուկրաինան եւ ինչ տեղի ունեցավ։ Եվ դեռ ինչեր են տեղի ունենալու։ Այո, միլիոնավոր զոհեր, տարածքային կորուստներ, մանրադրամ է դարձել աշխարհաքաղաքական։ Վրաստանը 2008-ին այդ քայլին գնաց, դուժեց եւ այլևս որոշեց այդպես չվարվել։ Ցավոք սրտի Հայաստանը վարվեց այդպես, ինչպես որ սխալներ գործել են, ասենք Սաակաշվիլին, Զելենսկին եւ ժամանակին նաեւ Էլչիբեյը։ Այսինքն մեր տեղական Էլչիբեյը, որը նաեւ վիզուալ կրկնությունը լինի ադրբեջանականի, հանուն սեփական կաշվի փրկության տվյալ դեպքում որոշել է մանրադրամ դարձնել Հայաստանը, նույնիսկ սեփական կաշին նա պատրաստ է փրկել Հայաստանի կործանման գնով, ինչպես որ Արցախի կործանման գնով ինքը գործարքի գնաց Արևմուտքի հետ, որ Թուրքիայի հետ հատկապես, որ իրեն օգնեն մնա իշխանության։ Ի վերջո չմոռանանք, որ 21 թվականից պաշտոնապես, առնվազն 21 թվականից պաշտոնապես եւ հրապարակավ արձանագրված է, որ սա թուրքական իշխանության աջակցությունը վայելող վարչախումբ է։ Խոսքս այսօրվա քայլիստների մասին։ Ես հիշում եմ, երբ որ գլխավոր շտաբի գեներալները հայտարարություն արեցին, անմիջապես Թուրքիայից ու Ադրբեջանից ինչ վերաբերում է պայքարին, մենք գիտենք, որ եղավ հայտարարություն նաև Եվրամիության չինովնիկներից Կայա Կալասի կողմից, որ Հայաստանի իշխանությունը մեզ դիմել է, որպեսզի աջակցենք մենք այսպես կոչված հիբրիդային պատերազմի վարման առումով, բայց Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ վարում է նախ այսօրվա իշխանությունը եւ Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ վարում են Թուրքիան ու Ադրբեջանը, բայց Հայաստանի իշխանությունը դա դրական է գնահատում, որտեղ դա իր աթոռին է վերաբերում, բայց ահա մտածածին ինչ-որ ձևակերպումներ են տալիս ռուսական ազդեցության մասին եւ դա այն դեպքում, երբ որ պաշտոնապես Ռուսաստանը ռազմավարական դաշնակիցն է Հայաստանի։ Այսինքն Հայաստանից վարվող հակառուսական քաղաքականությունը դա իրականում պրո-թուրքական քաղաքականություն է, պրո-ադրբեջանական քաղաքականություն է եւ Հայաստանին վերապահված է այս քաղաքականության մեջ միակողմանի զիջումները։ Տեսեք, իրենք խոսում են խաղաղությունից, չէ՞։ Լավ։ Մենք ընտրության ժամանակ բնականաբար դա անկյունակարային ենք դարձնում։ Խաղաղություն բոլոր են։ Այո, նո, եթե խելագարության վարկածը մի կողմ դնենք, ուրեմն կա 3 ճանապարհ։ Մի ճանապարհը այս իշխանությանն է, որը գնում է Հայաստանը փուլային տարբերակով կապիտուլյացիա տանելու։ Այսինքն իրականում ինչ է տեղի ունենում, նայեք, 1000 կիլոմետր է հայ-ադրբեջանական։ Մոտավորապես։ Ահա, ընդամենը 12 կիլոմետրն են սահմանազատել, այն էլ Հայաստանից զիջումների հաշվին։ Մնացածը Ադրբեջանից չի սահմանագծում եւ չի սահմանազատում։ Ինչու՞։ Որովհետեւ ինքը ասում է ամբողջ Հայաստանը վերցնելու եմ, Արևմտյան Ադրբեջան եմ դարձնելու, էլ ինչի սահմանագծեմ, սահմանազատեմ։ Համել առանց կրվի տալիս են։ Հա, համել զիջում են։ Զանգեզուրի միջանցք ուզեցի ստացա, MS-ը 6 տարվա մեջ տեսեք ինչ են կարել։ Եվ դա ներկայացնում են որպես խաղաղություն, այսինքն չեն կրակում։ Այդ 44 օրյա պատերազմից հետո է չէին կրակում։ Բայց տեսանք թե ինչ եղավ։ Երբ որ դու խաղեր տվեցիր, արդեն քո խոստացածները կուլիսներում չտվեցիր, պատերազմ բերեցիր, հետո պարտվեցիր, հետո վերջում էլ հանձնեցիր դավաճանապարհ։ Դա խաղաղության մի տարբերակ։ Այդ մի տարբերակը փուլային, ուրեմն զիջումներն են, մյուս տարբերակը խելագարության ձեր ասած կանխավարկածը, որ հենց վաղը գանք Արցախը հետ ենք բերելու բան եւ այլն, մինչեւ 18 թիվը, 20 թիվը վերականգնելու են բան, դա խելագարություն է իրականում եւ արկածախնդրություն։
Եվ կա երրորդ տարբերակը, որ մենք ենք առաջարկում, դա հետեւյալն է. այսօր դրված է Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման խնդիրը եւ իրական խաղաղության ապահովման խնդիրը, մենք դրա տեսնում ենք, որ պետք է անպայման լինի միջնորդ երաշխավորով։ Այսինքն մենք հասկանում ենք, որ Արցախը վաղը հետ չես բերի, այս իշխանությունը փակել է Արցախի էջը, բայց մյուս կողմից մենք գիտենք, որ արցախցիների վերադարձի իրավունքի հարցը կարելի է դնել սեղանին եւ քննարկել, կարելի է բնականաբար եւ պետք է գերիների հարցը դնել եւ դա փաթեթի մեջ ներառել, այսինքն ու դրա համար պետք է աջակցություն, որը կարող է անել միջնորդը։ Միջնորդը տվյալ դեպքում գետնի վրա միայն Ռուսաստանը, ընդ որում դա ընդունում են նաեւ ամերիկացիները։ Ամերիկացիները ինչ են ասում նույն տրիպի հետ կապված, ասում են մենք տրիպում ներդրումները եթե անենք, դա ռիսկային կարող է լինի, որովհետեւ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը մի օր պայթելու է։ Եթե լուծված չեն սահմանագծման հարցերը, խաղաղության փաստաթղթերը եւ չկա երաշխավորի ինստիտուտ, ամերիկացիները ասում են Տրամպը կոնկրետ հայտարարում է, որ Կովկասում մենք անվտանգության հարց լուծող չենք, Կովկասում, այսպես ասած, ուրիշ Մենք նույնիսկ մեր ներկայությամբ կնքված հռչակագրի վկան ենք։ Այո, այսինքն դա թուրքական նախագիծ է մեծ հաշվով տրիպը, որը փաթեթավորված է ամերիկյան շղարշով, որպեսզի ավելի հեշտ կարողանան դա վաճառել Հայաստանի Հանրապետությանը։ Դա կոնկրետ այս իշխանության միջամտությամբ է եղել, այսինքն Թուրքիայում ԱՄՆ դեսպանը աշխատել է այն ուղղությամբ, որ ներգրավի ամերիկացիներն էլ ասել են դե շատ լավ, մենք ձրի լավություն ենք ստանում, ինչի չօգտվենք դրանից, մանավանդ որ աշխարհակաղակական առումով մեր շահերը այդտեղ բավարարվում են։ Հիմա ես ավարտեմ, մեր եւ այս իշխանության տարբերությունը հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցում այն է, որ Հայաստանի իշխանությունը տանում է Հայաստանը փուլային զիջումների տարբերակով, մենք կողմ ենք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը փաթեթային տարբերակով։ Փաթեթի մեջ պետք է մտնի սահմանագծում սահմանազատումը, միմյանց տարածքային ամբողջականություն տարածել, որտեղ իրականում Ադրբեջանը չի ճանաչում։ Իհարկե։ Գերիների վերադարձը, Հայաստանի օկուպացված տարածքների վերադարձը, արցախցիների վերադարձի իրավունքի հարցը, կոմունիկացիաների ապաշրջափակման իրական ապաշրջակումը երկկողմանի, այսինքն երբ որ գրել են թղթի վրա փոխադարձ շահ, դա պետք է իրական լինի այդ փոխադարձ շահը, ոչ թե ձևական գրեն, ոնց որ եթե դուք նկատել եք տրիպի փաստաթղթում, ասենք ամեն անգամ երբ տեսնում ենք, որ Հայաստանի շահը հանձնված է, դրանից հետո ամենչապես գրել նախադասություն։ Սա տեղի ունենում Հայաստանի ինքնիշխանության տարածքային, այդ այսինքն այդ ու կողքը դրում է 26%։ ու կողքը դրում ես ինչ հանձնում են, սա ինքնիշխանության պաշտպանություն, ինչ հանձնեցին ինքնիշխանություն, այսինքն այդ բառերով փորձում են ծածկել իրական խայտարակ բովանդակությունը։ Հայկական կողմն է պետքա շահի ապաշրջափակումից եւ կոմունիկացիաներից դեպի հյուսիս-հարավ տարբերակով Նախիջևանի տարածքով դեպի Իրան, Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան, եթե այս փոխադարձությունը չկա, ուրեմն պետքա բանակցել։ Հիմա ինչպես բանակցենք։ Եթե մի կողմից Թուրքիան ու Ադրբեջանն են, ամերիկացիներն էլ դե հակառուսական տրամաբանության մեջ ասում են դե ինչքան ռուսներին վնաս լինի, այնքան լավ։ Այդ դեպքում Հայաստանը միակողմանի զիջող է լինել, ուրիշ բան չի սպասվում Հայաստանին։ Իսկ մենք ասում ենք, այստեղ կան շահեր, այստեղ կան խնդիրներ, ի վերջո նոյեմբերի 9-ի համաձայնագիրը մեր երազանքների համաձայնագիրը չէր։ Նոյեմբերի 9-ին հաջորդած այդ 3 համաձայնությունները եռակողմ Հայաստան, Ռուսաստան, այո, եթե եղել են, էլի երազանքները չեն, բայց դա փաստ է գետնի վրա, բայց տվյալ դեպքում մենք որոշակի շահերի պաշտպանություն ստանում ենք եւ մենք քանի որ ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը պաշտոնապես դուրս չի եկել այդ համաձայնություններից, մենք հնարավորություն ենք տեսնում, որ այդտեղ Ռուսաստանը միջնորդ երաշխավոր ներգրավի եւ Ռուսաստանն է շահագրգիռ կլինի դրանում, Իրանն էլ շահագրգիռ կլինի, որպեսզի իր սահմանակից հատվածներում խնդիրներ չառաջանան եւ այս առումով մենք ասում ենք, որ մենք միջնորդ երաշխավոր ենք ուզում, ընդ որում Միացյալ Նահանգները նույնպես կողմ կլինի դրան, որովհետեւ իրանք էլ են հայտարարում, որ այստեղ տարածաշրջանում անվտանգության երաշխավոր իրենք չեն։ Շատ լավ, տեսեք, հիմա եթե ձեր խոսքերը մի նախադասության մեջ ամփոփենք, մեզ պետք է Ռուսաստանի գործուն աջակցությունը որպես միջնորդ, որը չի բացառում նաև երաշխավոր, որը չի բացառում նաև Ամերիկայի մասնակցությունը նույն կարգավիճակով, որը կբերի տարածաշրջանին իրոք լուրջ կայունություն, որը նաև հնարավորություն կտա ավելի լայն աշխարհակաղակական, ասենք հեռավոր արևելքից մինչև արևմտյան Եվրոպայի։ Իմ առաջարկը հիմա ձեր օպոնենտները, նաև իմ օպոնենտները, երբ որ նման նախադասություն են լսում, էլ Պուտինի ստրուկ, էլ ռուսի գերի, էլ չգիտեմ եւ այլն, եւ կարող եք շարունակել, դուք կարող եք ասել թուրքիշուն անցնել առաջ իրենց։ Հիմա մեր ընտրողը, մեր ժողովուրդը որքանով
ճիշտ է պատկերացնում, որքանով դիպուկ է պատկերացնում հենց այդ ջրբաժանը, այսինքն եթե նա չէ, ուրեմն սա է։ Դա մեզանից է կախված, այդ մեկ, երկրորդը խայտարակություն է իհարկե աշխարհաքաղաքական բախման կենտրոն սարքելը Հայաստանը, ինչը որ այս իշխանություններն են արել, եւ մենք դեմ ենք այդ քաղաքականությունը, բայց տեսեք, իրենց պաշտոնապես աջակցում է Թուրքիան։ Ռուսաստանը պաշտոնական որևէ միջամտություն չի արել։ Այդ մեկ, երկրորդը Ռուսաստանը մեր թշնամին չէ, եւ երրորդը, եթե դու քո երկրի շահերն ես պաշտպանում, դա չի նշանակում, որ դու ռուսամետ ես։ Դա նշանակում է, որ դու հայակենտրոն ես, հայամետ ես եւ վարում ես մի քաղաքականություն, որ այո, հայ-ռուսական հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ է։ Այդ ինչ դա գաղտնիք է, դա ոչ մի գաղտնիք չի, դա նորություն չի։ Հիմա հետեւյալն է խնդիրը, մենք պետք է կարողանանք հարցադրումները տալ եւ մարդկանց բացատրել, որ եթե մնում է այս իշխանությունը, փուլային տարբերակով Հայաստանը դառնալու է արևմտյան Ադրբեջան։ Այսինքն մենք արդեն պետք է հետագայում որոշենք ոնց ենք Հայաստանը դատարկելու հայերից։ Մեր տարբերակը փաթեթային տարբերակն է, որը ենթադրում է Հայաստանի Հանրապետություն։ Մյուս տարբերակը թուրք-ադրբեջանական օրակարգի սպասարկում, թե հայկական օրակարգի սպասարկում եւ երրորդ հարցի պատասխանը, որը պետք է ստանա քաղաքացին եւ ինքը իրեն տա ու այդ հարցին էլ պատասխանի, դա այն է, ուզում ենք ռեալ տնտեսական, սոցիալական իրավիճակի փոփոխություն, թե աղքատության հաղթահարում բացառապես այսօրվա իշխանության ներկայացուցիչների գրպաններում։ Մեր հաղորդումը գրեթե մոտենում ավարտին, մի 4-5 րոպե ժամանակ ունենք։ Եթե աշխարհաքաղաքական նման վերադասավորումների պարագայում ինչ որ հիմա մենք ենք գտնվում, հա, պատմական փուլ է, ես կասեի, այս փուլում, երբ որ մենք նաև մեր ընտրությամբ ներքին երկրի ներքաղաքագործատասներով, ասենք ազգային ժողովի ընտրությամբ փոխում ենք իշխանություն, որը պետք է հաշվի առնի աշխարհաքաղաքական իրողությունները, չի կարող չբարձրանալ նաև տնտեսական, դրա տնտեսական բաղադրիչը, բայց մենք այսօր գիտենք, որ օրինակ Ռուսաստանի կամ Եվրասիական, հա, այս նոր ձևավորվող կենտրոնի ու արևմուտքի մեջ լուրջ տնտեսական նաև պատերազմ է գնում եւ դա չի կարող մեզ չվերաբերվել։ Ես ձեր մի թեզն եմ հիշում, հրաժարվել թե փախնել դոլարից։ Այսինքն դուրս գալ այս դեպքում նաև արևմուտքի, տվյալ դեպքում Ամերիկայի տնտեսական էքսպանսիայի ազդեցությունից։ Տեսեք, դոլարը փլուզվում է ամբողջ աշխարհում եւ դա ինչ-որ առումով Տրամփի վարչակազմի գիտակցված որոշումն է։ Իրենք որոշել են դոլարը թույլատրել մյուս արժեքների համեմատ, որպեսզի կարողանան նախ ներմուծման դեմն առնել, պահպանել սեփական տնտեսությունը, սեփական արտադրությունը եւ նաեւ նպաստել արտահանմանը։ Դոլարի թույլատրումն է նաև պատճառը, որ ոսկու գները սրընթաց աճում են։ Այսինքն աշխարհի կենտրոնական բանկերը, կառավարությունները որոշումներ են կայացնում, որ պետք է համալրել իրենց պահոստները ոսկով։ Փախուստ դոլարից դա է նշանակում, դա մոտավորապես ինչ-որ տեղ է ունենում սովետական միության ռուբլու հետ։ Մոտավորապես դա է, բայց պատճառներից գլխավորն է նաև այն է, որ Չինաստանը որոշել է ոչ թե ամերիկյան պարտատոմսերի մեջ պահել իր լրացուցիչ գումարները, այլ ոսկի գնել եւ ներդրումներ անել մեր տարածաշրջանի եւ Մետաքսի գոտու հատվածում գտնվող երկրների ենթակառուցվածքների զարգացման հարցում։ Այսինքն Վրաստանում են անում, Ադրբեջանում են անում, բացի Հայաստանից։ Փողը դնել շրջանառության, փողը դնել ենթակառուցվածքների զարգացման եւ իրենց ազդեցության տարածման մեջ, դա էլ Չինաստանի փափուկ ուժն է։ Այսինքն դոլարի փախուստը ոչ թե աշխարհակական իմաստով եմ ես ասում, այլ տնտեսության հետ կապված այդ process-ները նկատի ունեմ։ Եվ իշխանություն ունենալու ընթացքում ձեր ծրագրերը համարժեք են այն տնտեսական իրավիճակին, որ դուք հիմա նկարագրում եք կամ որը դուք հիմա առաջարկում եք։ Բնականաբար Այսինքն ձեր հաշվարկները արված են նաև այդ տրամաբանությամբ։ Այո, մենք ԵԱՏՄ շրջանակներում ինչքան որ օգուտ կարելի է ստանալ, մենք դրա մաքսիմումը օգտագործել ենք, որովհետև գտնում ենք, որ հսկայական պոտենցիալ կա, որը չի օգտագործում։ Մենք կողմ ենք, որպեսզի Միացյալ Նահանգների հետ զարգացնենք հարաբերությունները արհեստական բանականության, բարձր տեխնոլոգիական ոլորտներում եւ այդտեղ խնդիր չենք տեսնում Եվրոմիության հետ առևտրաշրջանառություն, արժեքային համակարգի եւ կառավարման լավացման առումով հարաբերությունների հաստատում, այսինքն մենք գնում ենք ոչ թե կոնֆրոնտացիոն ճանապարհով, այլ շահերի համադրման եւ
աշխարհի հզորներին ասում ենք Հայաստանը այն տարածքը չի, որտեղ դուք պետք է կռիվ անեք եւ ստուգեք թե ձեզանից ով է ուժեղ։ Այսօրվա իշխանությունը հենց դա է անում։ Դրսի բոլորին բերել է Հայաստանի տարածք, ասում է իրար կռվեք, սպանեք, որոշեք ով է ուժեղ, ես ընդհանրապես ձեր մանրադրամն եմ, կարևորը որ իմ աթոռը պահեք։ Պահեք ինձ իշխանություն։ Հա, դա Հայաստանի հաշվին է լինելու։ Մենք դա թույլ չենք տալու։ Վրաստանը մեզանից սովորեց քաղաքականություն վարել արտաքին, մենք Ադրբեջանի վատ փորձը վերցեցինք, ալչիբայական փորձը վերցեցինք։ Հիմա մենք պետք է ուղղակի անենք այն, ինչ որ պահանջվում է մեր տարածաշրջանում անել։ Մենք աշխարհի խոշորներին եւ իրար հետ բախվողներին, ամերիկացիներին, ռուսներին, Եվրոմիությանը ասելու ենք, որ Հայաստանը այդ տարածքը չի եւ հիշեցնելու ենք իրենց փորձը ոչ վաղ անցալի, որ էլի դավաճանաբար ոչնչացվեց այսօրվա իշխանության համաձայնությամբ, դա ԵԱԿ Մինսկի խումբներ, չէ՞, մարդիկ աշխարհում կոնֆլիկտի մեջ էին, բայց Արցախի հարցում այդ հարթակում գոնե իրար հետ նստում, ընդհանուր հայտարարի էին գալիս։ Իդեպ ամենավերջի գործող օղակներն են։ Հիմա մենք նույն Միացյալ Նահանգներին, ռուսներին, Չինաստանին, արդեն Իրանին կարող ենք ասել, որ դուք կարող եք համադրել ձեր հնարավորությունները, այդ իրական կոմունիկացիոն խաչմերուկը սարքելով մենք արդեն ստեղ ոչ թե կոնֆլիկտի տարածք կդարձնենք, այլ իրական խաղաղության եւ երաշխավորված խաղաղության տարածք։ Խաղաղությունը միայն բառերով չի, խաղաղությունը գործողություններով է։ Այս քաղաքականությունն ենք մենք վարելու եւ համոզված ենք, որ աջողելու ենք։ Այս իշխանության պարագայում դա բացառվում է, որովհետեւ սա նույնիսկ ես կասեի քաղաքական պատանդ է։ Այսօրվա իշխանության պարագլուխը Թուրքիայի ու Ադրբեջանի քաղաքական պատանդն է եւ պատանդ է արդեն Ստոկգոլմյան սինդրոմով, այսինքն ինքը անցել է պատանդարուների կողմը եւ կեղեքում է նրանց, ովքեր փորձում են իրենց հանել այդ փոստից կամ գոնե կեղեքվեին, այսինքն Հայաստանի Հանրապետությունը եւ հայ քաղաքացիները։ Ինքը պատանդի կարգավիճակով, այսպես ատրճանակի փողի տակ պայմանական եւ պատկերավոր ասած իրականացնում է բոլոր այն քայլերը, որ իրենից պահանջում են Թուրքիան ու Ադրբեջանը։ Նույնիսկ ռիսկ չի անում ցեղասպանության հուշահամալիր ուղեկցել Վենսին։ Այնտեղ Վենսը միայնակ կանգնած, ասենք, ծաղիկներ էր դնում։ Հույս ունենաք, որ Նիկոլ Փաշինյանին փախցրել ու փոխել են, սա Նիկոլ Փաշինյանը չի։ Ես այսպես ասեմ, ես նույնիսկ կառաջարկեի իր անունը արդեն չտալ մոռացության առումով, այսինքն ինքը անցալում է արդեն։ Մենք պետք է արդեն խոսենք ապագայի ծրագրերից։ Արդեն ինքը անցալում պետք է լինի մեր հանրության գիտակցության մեջ, որ սա պրծավ արդեն վերջ ավարտված է քաղաքական աղբանությունը։ Մենք նայենք ինչ ենք անելու։ Շատ լավ։ Ես խոստանում եմ մեր առաջիկա հանդիպումների ժամանակ արդեն այդ տրամաբանության մեջ վարել զրույց է։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, հարգելի հեռուստադիտողներ, իմ հյուրը Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանն էր, մինչև նոր հանդիպում վաղը։